Հալելույա, սիրելի Աստծո ժողովուրդ, ողջունում մենք բոլորին Հիսուսից զորավոր անունով։ Ամեն մեկի այսօր հրաշալի օր է, ամեն։ Հավատում եմ, որ մենք այսօր իր առիթ միասին լավ ժամանակ ենք ունենալու։ Մեր թանկագին հյուրերը արդեն ստեղ են, բայց մենակ հյուր չեն ընտանիքի մարդ են, նենց որ սրտանց կընդունենք, լավ։ Ես հավատում եմ, որ հրաշալի ժամանակ ենք մենք ունենալու, ու քանի որ Հիսուս այստեղ է, եկեք մենք մեր հովին դիմենք, մեր երկնային հովին, որը այստեղ է ու լրացում ամեն կարոտությունը։ Միասին եկեք հրճակենք, շատ ուժեղ է, երբ որ մենք մեր սրտի հավատքով դիմում ենք մեր Տիրոջ, ամեն։ Եկեք հրճակենք այս հրաշալի սաղմոսը։ Տերն է իմ հովիվը, և կարոտություն չեմ ունենա։ Նականաշ տեղերում հանգստացնում է ինձ, հանդարտ ջրերի մոտ տանում է ինձ, իմ անձին հանգիստ է տալիս, ինձ առաջնորդում է արդարության ճանապարներով, իր անունի համար, թեև գնամ մայի շուքի ձորով, չար բանից չեմ վախենա, որտև դու ինձ հետ ես Հիսուս, քո իշխանությունը, քո խոսքը, նրանք մխիթարում են ինձ, դու իմ առաջին սեղան ես պատրաստում, իմ թշնամիների դիմաց, դու իմ գլուխը օծում ես յուղով, իմ բաժակը խիստ լիքն է, հենց բարիք և ողորմություն, կգան իմ ետևից, իմ կյանքի բոլոր օրերում, և այս օրը բացառություն չէ, և ես Տիրոջ տանը կբնակվեմ, շատ երկար ժամանակ, ամեն և ամեն, եկեք բարձրացնենք մեր ձեռքերը Հիսուսին, ու շնորհակալություն հայտնենք, որ ինքը այստեղ է, նա հավատարիմ է, նա իր խոսքը երբեք իրական ջի մի կողմը չի շպրտում, նա միշտ իր խոսքին համապատասխան գալիս այցելության։ Եկեք բարձրացնենք մեր ձեռքերը, ողջունենք Հիսուսին, մեր մեջ Հիսուս, դու ամենակարևորն ես ու փառավորն ես, մենք պատվում ենք քեզ այս վայրում, ու բարձրացնում ենք մեր անձերը քո առաջ, որ խնդրում ենք, որ լցվենք քեզանով, որ քո փառքը մեր մեջ արտահայտվի, որ քո օգնությունը այս վայրում արտահայտվի։ Հիսուս, դու այն ամենափապակելի մեկն ես, որի համար մենք հավաքված ենք, ում շուրջը մենք հավաքված ենք, ու մեր սրտները բացելով քեզ օրհնում ենք քեզ, ու թող քո օրհնության լույսը, զորությունը գույներով լցվեն մեր կյանքերը, ու այն փառավարություն, որ կբարձրանա մեզանից, թող իրականում քո փառքը արձակի այս վայրում, Հիսուսի զորավոր անունով, և թող այդ փառքը մենակ այս վայրի վրա չլինի, այն տարածվի ամեն ուրեք, որտեղ քո փառքի սահման չկա դրված, մենք օրհնում ենք քեզ ու փառաբանում ենք քեզ այս վայրում, եկեք ուրախությամբ, ցնծությամբ մեր Տիրոջը փառաբանենք, հալելույա։ Yeah.
Yeah.
անում, այսպես ուղղակի մխրճվես, թաթախվես, մտնես նրա կյանքի ջրերի մեջ, հավատքով եւ լցվես նա բժշկարար զորությամբ նրա կյանքով ավելին, հալելույա! Там, где танк, гора на Торице,
Jesus, Jesus.
Thank you.
հրամանամարդեր, սիրելի Սուրբ օգի, շնորհակալ ենք, որ այստեղ ես, հպվիր ամեն մեկի սրտի, խոսիր ամեն մեկիս հետ, մենք քո կարիք ունենք, մենք ծառաբներս հավաքվել ենք քեզանից խմելու, մենք սիրում ենք քեզ, դու արժանի ես քեզ երկրպագելու, մենք երկրպագում ենք և ասում ենք դու արժանի ես, սիրում ենք քեզ սիրելի Իսուս, հրաշքներ անող, կյանքեր փոխող, կյանքեր պարգևող, շնորհակալ ենք քեզ Տեր, շնորհակալ ենք, որ դու մեր մեջ ես, շնորհակալ ենք, որ մենք քո մեջ ենք, քեզ փառք ենք տալ այդ հնարավորության համար, քեզ ողջունում ենք մեր մեջ, շնորհակալ ենք Տեր, շնորհակալ ենք Տեր, փառք քեզ Իսուր ջան, փառք քեզ Իսուր ջան, հալելույա, հալելույա, շնորհակալ ենք Իսուս, շնորհակալ ենք Հայր, շնորհակալ ենք Սուրբ Օգի, շնորհակալ ենք. Հալելույա, հալելույա, փակիր քո աչքերը, տիրոջից վերցրու քո խոսք այսօր, Տերը խոսում ա քո սրտի հետ, Տերը տեսել ա քեզ, տեսել ա քո արցունքները, տեսել ա քո կարիքները, տեսել ա քո մեղքերը, լսել ա քո աղոթքները, Տերը խոսում ա քո սրտի մեջ հիմա, շնորհակալ ենք Իսուս, շնորհակալ ենք Իսուս, փառք ես Տեր, խոսիր ամեն մեկիս հետ, հալելույա, շնորհակալ ենք ես Տեր, հալելույա, փառք Իսուսին, փառք Աստծուն, հալելույա, շնորհակալ ենք Աստված օրհնի ձեզ, դու կարող եք ողջունել ձեր կողքիններին, ասել ինչ լավա, որ դուք այսօր այստեղ եք և տեղավորվեք, հալելույա, ամեն, Աստված օրհնի ձեզ, մեծ պատիվ այսօր կանգնել տիրոջ առաջ, կանգնել ձեր առաջ, Աստծո խոսքով, կանգնել մեկի առաջով իմ աստվածաշնչյան ուսուցչուհին եղել, դասատվել ինչ ժամանակին, այսօր շնորհքի տակ եմ, Աստծո շնորհքով կանգնած եմ ձեր առաջ, Աստծո խոսքով կիսվեմ, ամեն, դու բաց ես Աստծո խոսքի համար, ամեն, Աստված օրհնի քեզ, գիտեք, նախքան խոսքը սկսել եմ, հետաքրքիրը, մի օր Աստված սովորացրեց այսպիսի մի բան, ասեց, երբ որ իմ ներկայության մեջ, երբ որ աղոթքի մեջ խոսում եմ քեզ հետ, իմ ներկայության մեջ բաներ եմ խոսում քեզ հետ, դու դուրս կգաս հիմա իմ ներկայությունից, դու կգնաս քո առօրյա գործերին, քո առօրյա հոգսերին, Սատանան անարժեք ա դարձնելու այս ամենը, ինչ որ հիմա ես քո համար, քո հետ խոսում եմ, քո համար խոսում եմ, գիտեք, երբ որ ներկայության մեջ ես, ամեն Աստծո ասածները, ամեն Աստծո խոսացածները, այո և ամենա քեզ համար ու կրակով վարվում ես, որ այդպես ես ապրելու, այո այդպես ես անելու, բայց երբ որ դու մտնում ես քո առօրյա հոգսերի մեջ, քո առօրյա կյանքի մեջ, Սատանան գալիս այդ ժամանակ ուզում ա գողանա այդ ամեն սերմերը, որ Տերը ծածուկում տվել ա քեզ, այն նոր, որ Տերը խոսում էր քո հետ, խնդրում եմ դու ամուր պայի, չգիտեմ ինչը ամեն մեկիս մի բան էր խոսում Սուրբ Օգին, ամուր պայի դա չտա Սատանային, չթույլ տաս, որ նա գողանա քեզանից, դրանք թանկ են, ու եթե անգամ այդ ներկայության մեջ բաներ ես խոսք տալիս, խնդրում եմ ներկայությունից դուրս, երբ որ միտք ա գալի, որ չանես այդ քո խոստացածները, խնդրում եմ քեզ, հիշիր այս խոսքերը և արա ինչ որ խոստացել ես Աստծուն տիրոջ ներկայության մեջ, ամեն, Աստված օրհնի ձեզ, Մատթեոս, ես չգիտեմ ինձ ներկայացնեմ, թե չէ, բայց Արթուր Նեմսեդրակյան, կյանքի խոս եկեղեցու
բանտերի ծառայության եւ վերականգնողական կենտրոնի պատասխանատուն եմ, ունեմ հրաշալի կին, ունեմ հրաշալի երեխաներ, 3 տղաներ ունեմ՝ Էմանուելը, Դանիելը եւ Սամուելը։ Ապրում ենք Տիրոջ մեջ, ապրում ենք Տիրոջ եկեղեցում, ունեմ 3 ընտանիք, եկեղեցինա, վերականգնողական կենտրոննա եւ իմ ընտանիքնա, որի համար արժի ապրել, որի համար արժի շարժվել այս երկրի վրա Տիրոջով իհարկե։ Ամեն, Փառք Հիսուսին։ Հետո առիթ կլինի ավելի շատ կվկայեմ կամ ինչ որ բան կխոսեմ իմ կյանքից։ Մատթեոսի ավետարան 12-րդ գլուխը ուզում եմ բացենք միասին։ 43-45-րդ խոսքն եմ կարդալու։ Սա ծանոթ պատմություն է, այն մասին է, երբ որ պիղծ ոգին դուրս է գալիս, հիշում եք այս պատմությունը, անջուր տեղերում ման է գալիս, հանգիստ խնդրելով եւ չի գտնում։ Հա, պիղծ ոգին դուրս է գալիս, անջուր տեղերում ման է գալիս, հանգիստ խնդրելով եւ չի գտնում։ 44-րդ խոսքը։ Այն ժամանակ ասում է, հետ դառնամ իմ տունը, որտեղից դուրս եկա, եւ գալիս է նրան գտնում է պարապ, սրբված եւ հարդարված։ Այն ժամանակ գնում է Իրանից էլ ավել չար 7 ուրիշ ոգիներ է առնում իր հետ եւ մտնում բնակվում է այնտեղ։ Եվ այդ մարդի հետինը ավելի չար է լինում, քան թե առաջինը։ Այսպես կլինի եւ այս չար ազգին։ Գիտեք, այստեղ մի բանի մասին է խոսում, որ ասում է, երբ որ Դևը դուրս է գալիս մարդու կյանքից, շրջում է, ման է գալիս տեղ, հանգիստ չի գտնում, ու ստեղ մի բառ ասում է, նորը կարդում է, ու այնքան ինձ էսենց հպվեց սա, ու ասում է, այսպիսի բառեր է օգտագործում 44-րդ խոսքում, ասում է, այն ժամանակ ասում է, հետ դառնամ իմ տունը։ Ու ես երբ որ սա կարդում էի, մի բան սկսեցի սենց բորբոքվել, սկսեցի բարկանալ, սկսեցի շեշտադրություն, այս խոսքին սկսեցի ուշադրություն դարձնել, սկսեցի բարկանալ, ասացի, Սատանա, բայց քեզ ով ա թույլ տվել դու մարդու կյանքը անվանես իմ տունը։ Ով ա թույլ տվել, որ դա քո կյանքն է, քո կամքն է, քո տունն է, քո բնակավայրն է, կամ չգիտեմ տարբեր բառերով։ Այսպես երբ որ ես վրթոված էի, այս խոսքի վրա կանգնել էի ու մտածում էի, ասում եմ, ով է քեզ ասել, որ դա քո տունն է, ով է քեզ իրավունք տվել այդ մարդու կյանքը քո տուն անվանես։ Գիտեք, հետաքրքիր էր, Սուրբ Հոգին բացեց, ասեց, ուշադիր եղիր շարունակությունում, որտեղ գրված է, որ գալիս է, ման գալուց հետո գալիս է, գտնում է պարապ, սրբված եւ հարդարված։ Ու այստեղ երկու բառի վրա ուշադրություն դարձրեցի, սրբված եւ հարդարված, ու Սուրբ Հոգին ասեց, ով է հեղինակը սրբելու, ով է հեղինակը հարդարելու իմ ու քո կյանքը։ Իսկ ինչու է դատարկ այդ տունը, ռուսերենում հենց գրված է, չբնակեցված, Նիզյա Զանյատիմ, այսինքն պարապ, համ մենք հայերեն կարանք պարապ, այսինքն ոչինչ չանող, համ կարանք այսպես նայենք, որ չբնակեցված այդ տունը, այդ կյանքը։ Ու գիտես, Սուրբ Հոգին բացեց, ասեց, այն մարդկանց կյանքերը, որ սրբված ու հարդարված է, որի հեղինակն է Հիսուս Քրիստոս, ու Հիսուս Քրիստոսը չի բնակվում տվյալ կյանքի մեջ, դա դատարկ է Սատանայի համար կոչվելու իմ տունը։ Սիրելի քրիստոնյա, ուշադիր եղիր, երբ որ դու գալիս ես Հիսուսին, երբ որ դու գալիս ես փրկություն ես ստանում Տիրոջից, բժշկություն ես ստանում, օրհնություն ես ստանում, ու այո, միանշանակ պետք է ստանաս, որովհետև մեր Տերը բարիա բժշկող է, փրկող է, ազատագրող է, բայց շատ վտանգավոր է, երբ որ այդ սրբված և հարդարված տան մեջ, որի հեղինակը Հիսուս Քրիստոսն է, չի բնակվում Հիսուս Քրիստոսը։ Իսկ բանը ինչու՞մ է, որ Հիսուս Քրիստոսը սրբված ու հարդարված բնակարանում չի տվյալ ժամանակ։ Գիտես, որովհետև ես ու դու երբեմն Հիսուսին թույլ չենք տալի, որ մեր կյանքերի մեջ բնակվի, այն կյանքերի մեջ, որը նայա փրկ է, որը նայա սրբ է, որը նայա բժշկել ու ազատագրել։
Գիտեք, ամենացավալի բաներից մեկը ասեմ, որ Հիսուս Քրիստոսին ասում ենք շնորհակալություն, ստեսություն. Իբր թե լավություն ենք անում, շնորհակալությունն էլ ենք ասում, բայց ստեսությունը շատ է ցավացնում մեր տիրոջ սիրտը. Գիտես, գալիս ես երբեմն եկեղեցի, վերցնում ես քո օրհնությունը, վերցնում ես քո քարիքի լուծումը, խնդիրների լուծումը, ու գալիս ես մի պա, հասկանում ես, որ եկեղեցի գալ արդեն քո համար ժամանակի կորուստ է, արդեն մտածում ես եկեղեցի գալը ավելնոր ծախս է, քավ լիցի, այն ինչ որ Հիսուս արել է մեր կյանքում, սրբել է, հարդարել է, ու պարապ լինի մեր կյանքը։ Ու այստեղ լիովին իրավունք է ստացել Սատանան, որ ասում է հետ դառնամ իմ տունը։ Ու ես քիչ էր մնացել, հակառակվեի, քիչ էր մնացել, ասի այդ տունը քոնը չի, այդ տունը քեզ չի պատկանում, որ արդեն Սուրբ Հոգին բացեց, բայց Հիսուսը չի բնակվում։ Ու գիտեք Ղուկասի 16:13-ում ասում, որ ոչ մի ծառա չի կարում երկու տիրոջ ծառայել, չի կարող երկու տիրոջ ծառայել, եթե Աստծուն ես, Աստծուն ես, եթե Աստծունը չես, Սատանան կոչում է իմ տունը ու վերադառնում այնտեղ ավիրելու, քանդելու։ Ցավալի է, որ շատ հավատացյալներ կամ քրիստոնյաներ կամ չգիտեմ ինչպես անվանեմ, ասում են ես հավատում եմ իմ մեջ, առանց եկեղեցու, ես աղոթում եմ իմ տանը, առանց եկեղեցու։ Գիտեք ինչ, մի կողմից նայում ես, այո ճշմարտություն կա, դու կարող ես աղոթել քո տանը, մի կողմից նայում ես, այո ճշմարտություն կա, դու քո ծածուկում պետք է աղոթես, դու քո մեջ պետք է տիրոջ հետ շփվես, քո առանձին սենյակ ունենաս, քո առանձին հարաբերություններ ունենաս Աստծո հետ, բայց այս մյուս կողմից նայում ես ծայրահեղություն, այս ամեն ինչը արվում է մերժելու տիրոջ մարմինը, տիրոջ եկեղեցին։ Իմ տունը։ Գիտեք, այսպեսի մի հրաշալի հայտնություն, նայեք, Հիսուսը միշտ գալիս է կեղտոտ տեղերը մաքրելու և բնակվելու, իսկ Սատանան միշտ գալիս է մաքուր տեղերը մտնելու, ավիրելու, կործանելու, փչացնելու, քանդելու։ Միթե ափսոս չի այն կյանքերը ու միթե ափսոս չի Աստծո այն ձեռագիր, այն գործը, որ անում է իմ ու քո կյանքում երբևիցե։ Միթե ափսոս չի այն ամենը, որ տրվել է իմ ու քո կյանքերը փոխելու ու փրկելու համար։ Օրերից մի օր պատկերացնում ես, Սատանան գալիս է ու քեզանից է ուզում է գողանա։ Բժշկվեցիր, օրհնվեցիր, սրբվեցիր, թարգեցիր, էլ ինչ ես անում եկեղեցին։ Գիտեք, ստեղ բանալի կա Սատանայի ձեռքերի մեջ, երբ որ ես ու դու փրկվելուց, օրհնվելուց, ազատագրվելուց, թմրադեղերից, ալկոհոլից, կախվածություններից, մեղքերից, անեծքներից, չգիտեմ, տարբեր բաներից, հիվանդությունից, այդ ամենիչից ազատագրվելուց հետո, հասկանում ես, քո կյանքը ափսոս է, որ նորից ու նորից ապականի Սատանան։ Մի փոքր ուզում եմ գնանք առաջ Ղուկաս 8-րդ գլխում, այստեղ այն դիվարի մասին է խոսում, որ ասում է նա պիղծ ոգի ուներ, շատ ժամանակներ հափշտակել էր այդ մարդուն 8:29-ից, որտեղ նա պիղծ ոգին, չէ, վերևում ասում է, նավով գնում էին գադարացիների երկիրը, որ Գալիայի դիմացի կողմեր, 26-րդ խոսքից, Եվ նա դուրսը ցամաքը գնալիս քաղաքից մի մարդ պատահեց նրան, որ դևեր ուներ բավական ժամանակից հետո և հագուստ չէր հագած և տան մեջ չէր կենում այլ գերեզմաններում։ Հիսուսը նրան տեսավ, աղաղակեց և նրա առաջին ընկավ և մեծ ձայնով ասաց, «Քեզ ինչ բան կա ինձ հետ, Հիսուս որդի բարձրալ Աստծո որդի, աղաչում եմ քեզ մի տան ջրին»։ Այստեղ դիվահարը այսպես գալիս է Հիսուսի առաջ, սկսում է աղաչել, որովհետև Հիսուսը պիղծ ոգուն հրամայում էր, որ մարդուց դուրս գա։ Այսպես հրաշ կա լինում, Հիսուսը նրա հետ խոսալուց ասում է, «Քո մեջ, քո անունը ինչ է»։ Եվ նա ասում է, «Լեգիոն», որովհետև շատ դևերով լցված է, շատ մեղքերով, շատ դևերով, շատ կապվածություններով
կապված են եւ աղաչում էին նրան, որ չհրամայի նրան գնան անդունդը, այլ այնտեղ խոզեր կային խոզերի մեջ, եւ այստեղ տեսնում ես, որ այդ դևը դուրս է գալիս 33-րդ խոսքում, դևը դուրս է գալի այդ մարդից, խոզերի մեջ է մտնում, երամակը գավեժ է լինում, գնում է կործանվում է, մի խոսքով խեղտվում են խոզերը, նայեք շարունակությունը, նայեք 35-րդ խոսքում, գնում են մարդիկ, այդ ամբողջը տարածում են, պատմում են, այսպիսի բան եղավ, եւ 35-րդ խոսքում նայեք, եւ դուրս ելան այդ եղած բաները տեսնելու, եւ Հիսուսի մոտ եկան, եւ նստած գտան այդ մարդը, որից դևերը դուրս էին եկել, հագնված, գաստացած Հիսուսի ոտքերի մոտ, եւ վախեցան։ Գիտեք, ամենալավ տեղը, ամենաապահով տեղը ազատագրվելուց հետո, բժշկվելուց հետո, փրկվելուց հետո, չգիտեմ, տարբեր դու կարող եք բաներ ավելացնել, ինչից է ազատել ձեզի Աստված, ինչից է օրհնել, իր որտեղ է օրհնել ձեզի Աստված, ինչից է հանել ձեզի Աստված, ամենաապահով տեղն է փրկվելուց հետո, բժշկվելուց հետո, ազատագրվելուց հետո Հիսուսի ոտքերի մոտ լինենք։ Ոսմ եկան տեսան նրան Հիսուսի ոտքերի մոտ։ Ու գիտեք հետաքրքիրը, որ նա երբ որ Մարիամն ու Մարթան Հիսուսի հետ էին, մի տան մեջ էին, գալիս է ժամանակ, երբ որ Մարթան սկսում է տխրել կամ տրտընջալ կամ չգիտեմ ուղակի մտահոգվել, որ գործը շատ է, Մարիամը քո ոտքերի մոտ նստած, լսում է խոսքը, բայց ես ծառայում եմ, վազվզում եմ, լիքը անելու բան կա, Հիսուսը այդտեղ նստած վայրը կոչում է բարի բաժին։ Ասում է, նա ընտրել է բարի բաժինը։ Ինչ եք կարծում, պետք չէր հաց տալը, պետք չէր հյուրասիրելը, պետք չէր ծառայելը, պետք էր, բայց Հիսուսը նախ ընտրում է, որ Հիսուսը իր ոտքերի տակ լինեն, որտեղ ապահով վայր այնտեղ, ու ասում է, սա ընտրել է բարի բաժինը։ Ամեն։ Դուք հիշում եք մի հիվանդի, որ քույրը խոսեց, բացման ժամանակ խոսեց, ասում է, հիվանդը հիվանդը ջրերի մեջ չէր կարողանում մտնել, եւ ավազանը խառնում էր հրեշտակը, չէր կարողանում մտնել, Հիսուսը գալիս առանց ջրերի մոտ մտնելու, բժշկում, հրաշքանում, 38 տարի ծանր հիվանդությունով հիվանդ էր, որ անգամ չէր կարողանում ավազանը մտնել, որ բժշկվե։ Գիտեք, Հիսուսը երբ որ բժշկում, անգամ այդ մարդը չի էլ իմանում ով է բժշկել իրեն։ Բայց շատ կարևոր բան է, արեք Հովհանես Ավետարանի 5-րդ գլուխը բացենք։ Փառք Հիսուսին։ Հիսուսը բժշկում է, 9-րդ խոսքում ասում է, և մարդը իսկույն ողջացավ, վեր առավ իր մահիճը, և ման էր գալիս այդ օրը Հիսուսի ասելուց հետո, ու բժշկվածը, 13 խոսքում, բժշկվածը չգիտեր, թե ով էր բժշկել, թե ով էր, որովհետև Հիսուսը այդտեղի ամբոխի պատճառով խույզ էր տվել, ու 14-րդ խոսքում նայեք, տեսեք, գրված այսպես, սրանից հետո Հիսուսը նրան գտավ տաճարի մեջ, նայեք, շատ կարևոր բան, բժշկվելուց, փրկվելուց հետո Հիսուսը նրան գտավ տաճարի մեջ եւ նրան ասեց, ահա առողջացար, այլևս չմեղանչես, որ էլ ավելի չար բան քեզ չլինի։ Գիտեք, եթե սա կարևոր չլիներ, Հիսուսը այլևս չէր մանգա իրան, չէր գտնի իրան, ու չէր հաստատի իր բժշկությունը իր կյանքի մեջ։ Դու գիտեք, Աստվածը շնչում շատ-շատ տեղեր կան, որ բժշկվելուց հետո մոտենում են Հիսուսին, ասում են, գնա քո ավատքը քեզ բժշկեց, տղաները իջացնում են, ասում են, ձեր ավատքը բժշկեց ձեր հիվանդին։ Ու շատ-շատ տեղեր նկատում են, որ բժշկվելուց հետո առնահոսող կինը, երբ որ կպնում է Հիսուսի շորին, դուք նկատած կլինեք, որ ասում է, առնահոսությունը դադարեց, այսինքն նա բժշկվեց, բայց երբ որ դու բժշկվելուց հետո մոտենում ես Հիսուսին ու մնում ես Հիսուսի հետ, Հիսուսի բժշկության կնիքն է լինում քո կյանքում, գնա, քո ավատքը քեզ բժշկեց,
ու մինչև քո բժշկվելուց հետո Հիսուսի կնիկը չի լինում քո կյանքի մեջ, դու չես վերադառնում Հիսուսի մոտ ու դու չես լինում Հիսուսի մեջ ու Հիսուսը քո մեջ, դու նրա ոտքերի տակ, դու նրա մարմնի մեջ, դու նրա եկեղեցում, շատ շատ հնարավոր է որ հիվանդությունը վերադառնա նորից քո կյանք։ Հիշեք բորոդների պատմությունը, 10 բորոդներ էին, 10 բորոդներ էին ու երբ եկել էին, որ Հիսուսը իրենց բժշկեր, գիտեք հետաքրքիրը որն է, որ նրանք ասում է հեռվում կանգնեցին և աղաղակում էին Հիսուս բժշկիր մեզ, հեռվում, որովհետև նրանք մարդկանց մոտենալու իրավունք չունեին։ Ու գիտեք հետաքրքիրը որն է, երբ որ Հիսուս ասում է գնացեք, ճանապարհին բժշկվում են, նրանցից մեկը հետա վերադառնում, սկսում է երկրպագել Հիսուսին, սկսում է օրհնել տիրոջը, ու Հիսուսը մի բան ասում, գիտեք ես այդտեղ ինչ եմ մի բան նկատել, ասում եմ Տեր իմ Աստված, ես ինչքան մեծ է քո ցավը, երբ որ մարդիկ բժշկվելուց հետո, օրհնվելուց, ազատագրվելուց հետո չեն գալի, չեն կպտում քեզ, ինչքան մեծ է այդ ցավը, որ այդ մեկը, որ վերադարձել էր, պատկերացնում եք այդ մեկը, որ վերադարձել էր Հիսուսը, պետքա ուրախանար, պետքա գրկեր, պետքա իմիջալյուց գրվածա, որ նա եկավ, ընկավ Հիսուսի ոտքերի մոտ, Հիսուսի բժշկելուց հետո, Հիսուսի հանդիպելուց հետո, դու լիրավ իրավունք ունես մարդկանց մոտենաս, դու լիրավ իրավունք ունես մարդկանց փաթաթվես, եկավ, ընկավ ոտքերի մոտ, այլևս հերվից չէր աղաղակում, եւ օրհնեց տիրոջը, ու Հիսուսի ցավը այնքան շատ էր, պատկերացնում ես, որ ուշադրությունը գրավեց այն ինը, բաուր են այն ինը ասած։ Գրված Աստվածաշնչում, որ մեկը փրկվում է երկնքում, պար են բռնում, հրեշտակներ ուրախանում են, բայց պատկերացրեք Հիսուսը ոնց է ցավում, որ այդ ինը չկային, ու էլ չի անադառնում իր փրկությանը, իր բժշկությանը, ասում է, բայց այն ինը ուր էին, ուր են։ Հիսուսը սիրում է փրկվելուց հետո ծառայեն իրեն, Հիսուսը սիրում է բժշկվելուց հետո ծառայեն իրեն։ Ամեն, Պետրոսի զոնքաճի մասին տեղյակ եք, կարդանք, Պետրոսի զոնքաճը հիվանդ էր, և մի օր գալիս էր Պետրոսի տուն ու Պետրոսի զոնքաճին բժշկում է, և հետաքրքիրը, որ գրված է բժշկելուց հետո Մատթեոս 8-րդ գլխի 14-15-ն է, և երբ որ Հիսուսը եկավ Պետրոսի տունը, տեսավ նրա զոնքաճը պառկած էր, ջերմում էր, և նրա ձեռքերից բռնեց և ջերմը թողեց նրան, և նա վեր կացավ, ինչ էր անում, և նա վեր կացավ և ծառայում էր նրան, և նա վեր կացավ և ծառայում էր նրան։ Աշակերտներին գործկառակելոց 5:19-20-ում աշակերտներին, երբ որ տիրոջ հրեշտակը գալիս է գիշերով բանտի դռները բացում, նրանք դուրս են հելնում, ինչ ասում, ասում է 5:19-20, ասում է գնացեք, կանգնեք տաճարի մեջ և այս կյանքի բոլոր խոսքերը խոսեցեք ժողովրդի հետ։ Հանեցի, ազատագրեցի, բժշկեցի, զորացրեցի, օրհնեցի, օծեցի, սկսեք ծառայել, սկսեք քարոզել, սկսեք տարածել փրկությունը։ Ամեն, Հիսուսը սիրում է այսպիսի բաներ, ու Հիսուսը ուզում է, որովհետև գիտեք Աստվածաշնչում ագրված, ասում է ծառայիր ինձ և ես կօրհնեմ քո հացը և ջուրը և քո միջից ինչը կհանեմ, հիվանդությունները դուրս կհանեմ քո մեջից, քո միջից։ Ամեն, Աստված օրհնի ձեզ։ Շատ կարևոր է, որ ես ու դու հասկանանք, որ փրկվելուց հետո անպայման տիրոջ մեջ մնալ է պետք։ Գիտեք Հովանեսի 15-րդ գլխում, երբ որ ես կարդում էի, եկեք բացենք սա, Հովանեսի 15-րդ գլխում, երբ որ ես կարդում էի այս պատմությունը, որ Հիսուսը խոսում է, ասում է, ես եմ Որդը, իմ Հայրը մշակն է, ամեն ճյուղ, որ ինձանում է և պտուղ չի բերում, նա կտրում է նրան։ Երբ որ ես սա կարդացի, գիտեք իմ ամբողջ աստվածաբանությունը խառնվեց իրար,
որովհետև ես գիտեի Հիսուսի վրա լինես, Հիսուսի մեջ լինես, բավական արդեն պատխատու կլինես, պատխաբեր կլինես։ Բայց ես այստեղ մի խորը բան տեսա, ասացի Հիսուս, ո՞նց կարան քո վրա լինենք եւ պտուղ չբերենք։ Ասում եմ, ես եմ ճշմարիտ որդը, իմ հայրը մշակն է, ամեն ճյուղ, որ ինձանում է եւ պտուղ չի բերում, նա կտրում է նրան։ Եվ ամեն պտուղ բերողին իհարկե մաքրում է։ Գիտեք շարունակությունում ինչ է գրված։ Ես խոսում էի մի օր Հիսուսի հետ, պատկերացնում եք, ասում եմ, Տեր իմ Աստված, ոնց կարանք ախր քո մեջ լինենք եւ պտուղ չբերենք։ Ու հետաքրիր էր, որ բացեց Աստվածաշունչը շարունակությունը կարդալուց, ասում է Հովհանես 15-ի, հեսա շարունակեմ, 5-րդ խոսքը, ասում է, ես որդն եմ, այո, դուք ճյուղերն եք, նա որ ինձանում մնում է եւ ես նրանում, նայա շատ պտուղ բերում։ Ամեն։ Բայց ես էլ գիտեի Հիսուս ջան, ես էլ գիտեի, այստեղ հարցը գիտեք որն է, որ մենք բոլորս գիտենք Աստված մեր հետ է, մենք Աստծո հետ չենք, հենց մենք էլ Աստծո հետ եղանք, ամեն ինչ ուղվում է։ Բայց այսպես չի։ Ասում են նայեք, ով որ ինձանում է, պտուղ չի բերում, կտրում է։ Պաստորեն կարանք տիրոջ մեջ լինենք, ձևական, գանք եկեղեցի, գնանք, չնվիրվենք, չտրվենք, չամրանանք տիրոջը, հասկանում ես, կյանքներս չմաքրենք, որ տիրոջ հոգին գա եւ բնակվի մեր մեջ, հաճի, որ մեր մեջ բնակվի։ Պատկերացնում ես, ասում եմ մի բան, ասում եմ, դու ի մեջ եւ ես քո մեջ լինեմ, այդ ժամանակ ես պտուղ բերելու։ Ու ես նոր հասկացա, հլը բավական չի մենք լինենք եկեղեցում, բավական չի աթորները զբաղեցնեն, գրավեն կամ չգիտեցին, պետք է ապրենք տիրոջ համեմատ, ուզածի համեմատ, տիրոջը հաճելի ապրենք, որ Տերը գա ու բնակվի մեր մեջ, ու այն ժամանակ մենք պտխաբեր լինենք։ Դուք տեսել եք, նկատել եք հավատացյալներ, որոնք համ եկեղեցում են ակտիվ, համ աշխարում են ակտիվ, համ լավ օրտում են, համ էլ դուրսը լավ հայոյում են, անիծում են, օգտագործում են տարբեր բաներ, բայց եկեղեցում է, ամեն շաբաթ կարող են պարտաճանաչ գալ, ժամանակն է սիրելիներս, մաքրենք մեր անոտները, որտեղ բնակվում է Սուրբ Հոգին, ու որտեղ ուզում է բնակվի ու տիրոջը փառավորի, ամեն։ Դու ինչ որ բան ստանում ես, հա, խար տիրոջը, մի փոքր շարժվենք առաջ։ Հովհանես 14-րդ գլխում, երբ որ մի փոքր հետ ենք վերադառնում, Հիսուսը մի բան ասում, ասում է, չեք հավատում, որ ես հոր մեջ եմ եւ հայրը ինձանում է։ Ոսես, որ համեմատական էի տանում, ես տեսնում էի, որ շատ կարևոր է, դու ում սիրում ես, հարգում ես, նա էլ քեզ սիրի ու հարգի։ Ամեն։ Հա, բոլորը Աստծուն սիրում ու հարգում են, թե հավատացյալ, թե անհավատ, հա, ճակերտավոր, այսպես ասեմ։ Բայց շատ կարևոր Աստված սիրում ու հարգում է քեզ։ Սիրելը դե բոլորին ասեմ, ես ի նկատի ունեմ, դու մեղքի հետ ես կապակցված, թե Աստծո հետ ես կապակցված։ Դու մեղքին ես, այո, ասում, մեղքին ես թույլ տվել, որ բնակվի քո կյանքում, թե տիրոջը ու տիրոջ հոգուն ես թույլ տալիս, որ բնակվի քո կյանքում։ Ամեն։ Ես երբ որ ապաշխարեցի, հիշում եմ, երբ որ ապաշխարեցի, ես հանցագործ աշխարհից եմ եկել Քրիստոսին, ես հասկացել եմ, որ կեղծ հանցագործը չի հարգվում։ Ես այդտեղ հասկանում եմ, չեն կարող խաղան կեղծ հանցագործ, չեն կարող կեղծ, այնտեղ առավել եւս այնտեղ զանազանության պարգևը շատ հետաքրքիր գործում է, հասկանում ես, չես կարա խապես մարդուի, թե դու հանցագործ ես։ Ու ես լավ էի հասկացել, որ եթե հանցագործ ունեմ, կարգին հանցագործ պետք ալինես, ու չես կարա խաղաց, էլի, հասկանում ես, ու գիտեք հետաքրքիրը որն է, երբ որ ես գալիս էի Քրիստոսին, մի բառ ասեցի, կներեք այդ բառով հենց կօգտագործեմ, ասի, եթե հավատացյալ, ղայդին հավատացյալը լինելու։ Ամեն։ Եթե հավատացյալ, իրոք պետք է մենք ճիշտ ճշմարիտ հավատացյալ լինենք այս երկրի վրա, որովհետև ասում են, եթե աղը կորցնի իր համը,
ինչով այլ համեման համենվելու եթե դա դա այդ մի կյանքը կա այդ մի հույսը կա այդ մի փրկությունը կա այդ մի ճանապարհը կա եթե այդտեղել ոչինչ չստացվի քո կյանքում եթե այդտեղել քո կյանքում փոփոխություն չբերի այլ որտեղ է մնում համն ու հոտը Գիտես առավել եւս ես քեզ ասեմ մարդիկ կան ամեն բան փորձել են եւ արդեն մնացել է վերջինը դա տիրոջ ճանապարհն է ասում են գանք մի հատ էլ տիրոջով փորձենք կբրծնենք այս ամեն ինչից կա մեր կյանքից դուրս կգա այս տառապանքները թե ոչ ու գալիս է տեսնում ա դու խաղում ես քրիստոնեություն Սա իրա վերջի շանսն է ժողովուրդ Սա իրա վերջի տեղն է ու գալիս է տեսնում ա որ այստեղ ամեն բան լուրջ չի Ու տեսնում ես ինձ ու քեզ։ Մյուսը սուրբ է։ Ես ու դու։ Ու հանդիպում ես մեզ, ու տեսնում ես ամեն բան կեղծ, ամեն բան ձևական է իմ մեջ, կամ քո մեջ։ Եթե ստեղից էլ ես ստափվի, այլևս իր համար փրկության ճանապարհ չկա։ Դրա համար Պողոս Առաքյալն ասում է, շատերի կյանքը հայոյություն Աստծուն, թշնամանքը Քրիստոսի խաչին շատերի ապրելակոչը։ Դու հասկանում ես ինչի մասին եմ խոսում։ Հալելույա։ Այստեղ ասում եմ ես հոր մեջ եմ եւ հայրը ինձանում։ Եվ հետաքրքիրը գիտեք որ Արեգ 14-ի 10-րդ գլուխը Հովանես 14-ը բացենք, այստեղ հետաքրքիր բաներ կա, ուզում եմ միասին անցնենք։ Հովանես 14 Հալելույա։ Չես հավատում, որ ես հոր մեջ եմ եւ հայրը իմ մեջ է։ Այդ բաները, որ ես խոսում եմ ձեզ հետ, իմ անձից չեմ խոսում, բայց հայրը, որ ինձանում բնակված է, նա է գործում այդ գործերը։ Նայեք, շատ կարեւոր է, որ Տերը բնակվի քո մեջ, որովհետեւ ով որ բնակվի քո մեջ, դա է գործում քեզանով։ Հասմա ես ինձանից չեմ գործում, այլ ով որ բնակված է իմ մեջ, նա է գործում։ Այս վերջից միտեղ էլ էի կարծում, ասումա, մինչև հիմա հայրը գործում է եւ ես գործում եմ։ Հասկանում ես, ով որ քո մեջ բնակվում է, նա է գործում։ Դրա համար սիրելիներս, երբ որ եկավ Սատանան, տեսա որ հարդարված է, սրբված է, բայց բնակեցված չի, սկսեց կոչել իմ տունը եւ սկսեց բնակվել այդտեղ ու ցանկացավ բնակվել ու կործանել այդ մարդու կյանքը ես մի եղբայր հետ եմ եկել հրաշալի եղբայր որոշում կայացրեց մի օր մտնի մեր վերականգնողական կենտրոն ու կար ժամանակ հետո դուրս է գալիս ու 10 օր հետո այնպեսի վթարի է ենթարկվում այսօր եմ նկարները տեսել մահից բրծնում է մահից է բրծնում իրականում երբ որ ես նայում եմ ասում եմ ինչքան լուրջ աստվածա շունչը Ինչքան կենթանի Աստծո խոսքը, որ երբ որ գալիս ես տիրոջ ու հետ ես վերադառնում, դևերը 7 նապատիկ ավելիով գալիս են քո կյանքը վավիրում են։ Կավլիցի այդպիսի բան անենք, ամեն։ Հավատացեք ինձ, ճանաչությունը 11-րդ խոսքը, հավատացեք ինձ, որ ես հոր մեջ եմ եւ հայրը ինձանում է, ապա թե ոչ, իսկ այն գործերի համար հավատացեք ինձ, ճշմարիտ ճշմարիտ, նայեք ինչ հետաքրքիր, ասում եմ, դա անգամ եթե չեք հավատում, այն գործերից գոնե հավատացեք, որը գործում է։ Դրա համար, երբ որ կանգնում է Հիսուսը փարիսեցիների առաջ, ասում է, ձեր հայրը Սատանան է։ Իմ հայրը Աստված է։ Իրանք զարմանում են, ասում են, ինչ ես խոսում Հիսուս, մենք մի հայր ունենք, որի անունն է Աբրահամ։ Նայեք կուրությունը որն է, սիրելիներս։ Կուրությունը նա է, որ Հիսուսը երբեք սուտ չի խոսում, դուք հավատում եք, չէ՞։ Հիսուսը երբեք չի շփոթվի, չի սխալվի։ Հիսուսը, որ ասում է, ձեր հայրը Սատանան է, ինքը հստակ գիտի, որ այդպես է, բայց նա իմ մարդը երբեք չի հասկանում, որ իր հայրը Սատանան է։ Ինքը ասում է, ինչ ես խոսում, իմ հայրը Աբրահամն է, կուրություն ասա։ Ինչի համար, ասում է, որովհետև ասում է, դուք անում եք այն, ինչ որ ձեր հոր պատվերն է, սպանություն, դուք ուզում եք սպանեք ինձ, իսկ այդ գործերը վկայում են, որ ձեր հայրը Սատանան է, դու ինչքան է շուրթերով գովաս, ասես, մեռնեմ Աստծո զորությանը, ինչքան է շուրթերով ասես, Աստված, ես հավատում եմ Աստծուն, չգիտեմ, տարբեր բառերով կարող ես գովերգել Աստծուն, ոտքերը լվամ, ջուրը խմեմ, չգիտեմ, մեր հայրը ոնց էր կա Նայեք, իհարկե ես այն միջավայրում եմ, որոնք քիչ թե շատ ճշմարտությունը գիտեն, բայց ընդհանրապես սա տիրում է, հասկանում եք։
Ու Սատանան այսօր համաձայնվել է, ասում է, խնդիր չկա, հայոյի ինձ, մերժի ինձ, ասա Սատանան ով որ ինչ որ բան կարողանա անի, բայց արա իմ ասածները։ Ու այն, ում որ սիրում ենք, օրհնում ենք մեր շուրթերը, մեր սիրտը, ասում ենք, քոնն Աստված ջան, բայց մեր գործերը Աստծունը չի։ Ու Սատանան ասում է, այո, այո, ինձ հայոյի ինչ ուզում ես արա, բայց արա իմ գործերը, բայց ում որ սիրում ենք, իրա գործերը չենք անում, ում որ չենք սիրում, իրա գործերն ենք անում։ Հավատացեք ինձ, որ ես հոր մեջ եմ, Հայրը ինձ անում է, ստեղ շարունակությունը ասում է կգործի նրանցից էլ ավելի, ու ստեղ շարունակությունն այդ լավ կարդանք։ Հավատացեք ինձ, որ ես հոր մեջ եմ եւ Հայրը ինձ անում, ապա թե ոչ իսկ գործերի համար հավատացեք ինձ, ճշմարիտ ճշմարիտ ասում եմ ձեզ, թե ինձ հավատացող այն գործերը, որ ես գործում եմ, նա էլ կգործի, նրանցից էլ ավելի մեծ բաներ կգործի, որովհետեւ ես իմ հոր մոտ եմ, որտեղ ես իմ հոր մոտ եմ գնում։ Հետաքրիր է, երբ որ Տերը ասում է, որ դու կարող ես, դու հաստատ կարող ես, բայց երբ որ դու ասում ես, որ ես սիրում եմ Տիրոջը, ես ասում ես հավատում եմ Տիրոջը, ու այդ գործերը քո կյանքում չկա, արդեն վկայում է ով է քո հայրը։ Եվ ինչ որ էլ խնդրեք իմ անունով, այն կանեմ, որ հայրը փառավորվի որդումը։ Եթե իմ անունով մի բան խնդրեք, ես կանեմ։ Եթե ինձ սիրում եք, իմ պատվիրանքները պահեք։ Նայեք, շարունակություն կա, ստեղ դրա համար եմ կարդում։ Եվ ես հորը կաղաչեմ, որ ուրիշ Մխիթարիչ կտա ձեզ, որ մնա ձեզ հետ։ Ճշմարտության հոգին, աշխարհը չի ընդունի, աշխարհը չի ճանաչում, բայց դուք ճանաչում եք, դուք կընդունեք, որտեղ ձեր մեջ է բնակվում, ձեր հետ կլինի, ձեզ որբ չեմ թողի, մի փոքր ժամանակ ինձ չեք տեսնի, բայց էլի կտեսնեք, ասում այդ օրը արդեն 20-րդ խոսքում, նայեք, հետաքրիր, երբ որ ես սկսեցի կարդալ, կարդացի, որ Հիսուս ասում է, ես հոր մեջ եմ, Հայրը իմ մեջ է, բայց շարունակությունում մեջտեղում մի բան ասում, ասում է, ես կխնդրեմ հորը, Սուրբ Օգին կգա ձեզանում, կբնակվի ձեզանում, եւ 20-րդ խոսքը լսեք, այդ օրը դուք կճանաչեք, որ ես իմ հոր մեջ եմ, եւ դուք իմ մեջ եք, եւ ես ձեր մեջ եմ։ Տեսնում եք, երբ է, որ Տերը գալիս է քո մեջ, դու իրա մեջ եւ Հիսուս Աստծո մեջ, եւ այս երյակը շատ կարեւոր է, ես ձեր մեջ, դուք իմ մեջ, ես հոր մեջ, այս միածս շղթա ոնց որ լինի, ու սա լինում է Սուրբ Օգի, Սուրբ Օգու ձեռքով, որ գալիս է մեր կյանքերի մեջ, բնակվում է մեր կյանքերում, բայց ի՞նչ ես կարծում, դու հաճելի կլինի Սուրբ Օգուն գա քո մեջ բնակվի, երբ որ քո կյանքում ուղակի ավիրված ու չես ուզում ոչ մի շտկում բերես, մեղքերով, լիքը սովորություններով, լիքը, որը փարչի բերում Աստծուն, որը հայոյանքը անգամ Աստծուն, ամեն, բժշկվեցիր, գնա այլևս մի մեղանչի, Հիսուսը սրա կողմնակիցն է, հիշում եք շնացող կնոջը, երբ որ բերեցին Հիսուսի ոտքերի տակ, ոտքերի մոտ, այս վերջերս կարդում էի, տարբեր հայտնություններ կան, թե ինչու քարերը գցեցին, Հիսուսը ինչ էր գրում, այս վերջերս կարդում էի տեղը, ու հետաքրիր էր, երբ որ ասա, ասեց, ով որ անմեղ է, թող քարը ինքը առաջինը գցի, բոլորը քարերը դեն նետեցին, հեռացան, հետաքրիր մի հայտնություն բացվեց, ասում եմ, միգուցե այս բոլորը շնացել էին այս աղջկա հետ, դրա համար բոլորը քարերը գցեցին եւ հեռացան։ Ու հետաքրիր, գիտես, որ նա Հիսուսը նույն ասում է, այս ամեն ինչով մի գուցե քեզ կթվա, պաշտպանեց մեղավորին, շնացողին, ոչ, Հիսուսը երբեք, երբեք ու երբեք մեղքը չի պաշտպանում։ Ուղղակի այստեղ մի բան, հետաքրիր է, մի բան ուղղակի ասեց, գնա այլևս չանես, գնա այլևս մեղք չգործես, Հիսուսը սրա կողմնակիցն է, ու ցանկացած մեղք Տիրոջ համար ներելը, բուժելը, վերականգնելը խնդիր չի, խնդիրը նրանումն է, դրանից հետո կմնաս հարատև այդ բժշկությանդ մեջ, կմնաս հարատև այդ փրկությանդ մեջ, ազատագրմանդ մեջ, թե նորից թույլ կտաս, որ վերադառնան։ Դու գալուց Հիսուսին իմացի, միշտ հաջողվելու ես, դու Հիսուսին քո կյանքը տալուց միշտ հաջողվելու ես, ու երանիք ես, որ հաջողությանդ մեջ լսես Աստծո ձայնը։ Գիտեք, Աստվածաշնչում
տեղ կա մարգարեությունների մեջ, հիսա կարդան Երեմիայի 22-ի 21-ն, այսպիսի բան է գրված, ասում է, ես ասացի քեզ քո հաջողությունումը, բայց դու ասացիր չեմ լսում, սա է քո ճանապարհը քո մանկությունից, որ իմ խոսքերը չես լսում, գիտես գալիս ես տիրոջը, հաջողակ ես լինում, օրհնված ես լինում, վերականգնվում ես, վերցնում ես այն ամենը, ինչի կարիք ունեիր ու խնդրել էիր, անգամ դու անգամ բաներ կա համաձայն ես, դու անգամ չես երազել, կամ երազել ես ու շատ հեռույա տված էլ քեզի, դրանք շատ հեշտությամբ Աստված օրհնելա քեզի ունեցել ես, անհնարին թվացող հնարավորին ա դարձրել Աստված քո կյանքում, բայց ասում ա քո հաջողության մեջ խոսեցի քո հետ և դու ասեցիր չեմ լսում։ Գիտեք հետաքրքիրը, որ նա Սաղմոս 36:7-ում Դավիթը ասում է, երբ որ ես հաջողությունում էի, հաջողությանս մեջ էի, մտածում էի, տեղիցս չեմ շարժվելու հավիտյան։ Նայեք, Սաղմոս 36:7-ը, ես ասացի իմ հաջողությունումը, թե տեղիցս չեմ շարժվի հավիտյան։ 7-րդ խոսքը, Տեր, քո հաջությունով իմ սարը զորավոր արիր, ես բարձրացա, ես աճեցի, ես հաջողվեցի, ես չգիտեմ տարբեր բառեր կարող եք օգտագործել, բայց երբ որ երեսը թաքցրեցի, ես շփոթվեցի, ես հասկացա, որ այդ ամեն ինչը քեզանից է Տեր, ասում ես այնքան վստահի, որ իմ հաջողության մեջ մտածում էի չեմ շարժվի տեղիցս, հավիտյան, հավիտյան բառն է օգտագործում, բայց ասում երբ որ դու երեսը թաքցրեցի, ես մոլորվեցի, շփոթվեցի, ու հասկանում եք տիրոջ երեսից ա, տիրոջ ձեռքից ա, տիրոջ կամքից ա, որ դու հաջողակ ես, ու երբեք ու երբեք մի գողացիր տիրոջից ուզեցի աշխարհում վատնես, գիտես մեկ-մեկ այսպիսի բան եմ ասում, ասում եմ, կան աղջկերքի գողեր եկեղեցում, կան բժշկության գողեր, կան տղաների գողեր, կան օրհնության գողեր, նույնիսկ բառով հասկանում ես, որ գալիս ես տիրոջ տուն, գալիս ես Աստծո մեջ, Աստծո ներկայության մեջ, ունենում ես ամեն բան, ինչը ախոթում էիր կամ երազում էիր, ոնց որ գողանաս ու փախնես, սկսում ես այլևս եկեղեցի չգալ, ինչ պետք էր ինձ վերցրեցի եկեղեցուց, վերջ, միթե մենք այդպիսին ենք, միթե մենք այդպիսին պետք է լինենք, ու միթե մեր հայրը այդպիսին արժանի է, ամեն, հալելույա, Դավիթը օրերից մի օր իր հաջողության մեջ այսպիսի բառեր ասում, առաջին մնացորդած 17 խոսքերը, առաջին մնացորդած 17 խոսքերը, և Դավիթ թագավորը գնաց տիրոջ առաջ նստեց և ասեց, ես ով եմ, ով Տեր Աստված, և ով այմ տունը, որ ինձ բերեցիր մինչև այստեղ, սակայն այս էլ պստիկ երևաց քո աչքերին, ով Աստված, և քո ծառայի տան վրայով հեռավոր ժամանակների համար խոսեցիր, և ինձ մտիկ տվիր բարձր աստիճան մարդի եղանակով, ով Տեր իմ Աստված, սա է գոհացող սիրտը, ով եմ ես և ով այմ տունը, Տեր, բերել ես, հասցրել ես այստեղ, գիտեք ես ասեմ, ես, երբ որ Աստվածաշնչյան դպրոց էի սովորում, երբ որ Հովրիտան մեզ դաս էր տալի, ես երազում էի գայի բանը, Հրազդանի եկեղեցու մի օր ծառայությանը մասնակցեի կիրակնորյան, բայց Աստված այնպիսի շնորհ շնորհեց, որ ես մի օր ես Հրազդանի եկեղեցում եղա և ես սկսեցի խոսքով ծառայել, բայց գիտես ինչ ժամանակ առ ժամանակ գնում եմ, ասում եմ, ով եմ ես և ով այմ տունը, որ բերեցիր, ասցրեցիր այստեղ, բայց սա էլ փոքր երևաց քո աչքերին Տեր, դեռ հեռավոր ժամանակների համար ես խոսել, մեծամեծ մարդկանց առաջ ես նստեցնում, մեծամեծ մարդու պես ես նայում մեզ, սա գոհության աղոտք է, սա գոհություն է բարձրացնում երկինք, ոչ թե վերցրեցի շնորհակալություն ստեցություն, շնորհակալությունն էլ էդի լավություն էլի, երբեք խնդրում եմ ձեզ, սիրելիներս, երբեք ստեսություն բառը Աստծո հետ մի օգտագործեք, մի օր վերականգնողական կենտրոն մեկը գալիս է, տղաներից մեկը գալիս է, ասեց, սպասեք մի հատ սիգարետը վերջինը, ծխեմ, գցեմ, նոր մտնեմ վերականգնողական կենտրոն, ասի գիտես, մեղքի հետ, երբեք մի փաթաթվի, մի համբյուվի ու մի ասա դելավ կտեսնվենք ստեսություն, ու նույնը երբեմն դու Աստծո հանդեպ ես անում, դելան, ստեսություն, կտեսնվենք, հալելույա,
երկրորդ մնացորդած 26-րդ գլխում 5-ի 16 5 խոսքը ու 16-րդ խոսքում ստեղ մի թակավորի Զաքարիայի մասին է խոսում, այստեղ ասում է, նայեք, երկրորդ մնացորդած 26:5-ից եւ խնդրում էր Աստծուն Զաքարիայի օրերում, որ Աստծո այստեղ թակավորն է, խնդրում է Աստծուն Զաքարիայի օրերում, որ Աստծո տեսիլքների հմուտ է, եւ քանի ժամանակ որ նա նրան խնդրում էր, որ նա խնդրում էր, տիրոջը Աստված նրան հաջողություն էր տալիս, իր մոտ ամեն բան ստացվում էր, խնդրում էր, հաջողություն էր տալիս, խնդրում էր, ունենում էր, խնդրում էր, լինում էր. Եղել են մարդիկ, որ միշտ ասել են, ես Աստծուց ինչ խնդրում եմ տալիս ա, իսկ եղել ա, որ նայում ես այլևս նա չկա եկեղեցում. Նայեք հետաքրքիր ա, 16-րդ խոսքում ասում ա, բայց երբ որ զորացավ, այն ժամանակ սիրտը հպարտացավ, մինչև չարություն գործելու եւ հանցանք գործեց իր Տեր Աստծո դեմ եւ մտավ տիրոջ տաճարը, խունքի սեղանի վրա խունք ծխեց, երբ որ հարը ստացավ, զորացավ, օրհնվեց, բժշկվեց, այն ժամանակ սիրտը հպարտացավ, մինչև չարություն գործելու. Ամեն. Դուք նայեք, շատ հետաքրքիր է, որ դուք պետք է հասկանաք, մենք իրար հետ, մենք պետք է հասկանանք, որ այո, գալիս ենք տիրոջ, այո, ստացվելու է մեր մոտ շատ բաներ։ Գիտես անգամ հետաքրքիր է, որ նա, որ արդեն երբեմն դու այնպես կարող ես աճել խոսքի մեջ, այնպես կարող ես աճել հոգու մեջ, դու արդեն քո մոտ ամեն բան ստացվի, դու արդեն քարոզը չի քննադատես։ Բայց քեզի Աստված չի բարձրացնում, որ դու քննադատես, քեզ բարձրացնում է, որ դու ծառայես։ Մի օր ուրեմն հետաքրքիր էր, մի օր ուրեմն ինչ որ ծառայողների հետ, մի խոսքով, մեր լավ ծառայողների, հզոր ծառայողների հետ տեղ եմ գնում, ինչ որ բան Սատանան ցույց տվեց, ինչ որ ստից բան մի հատ, ցույց տվեց, ասես, ոյ, նայ, ու գիտես ինչ, երբ որ Սատանան ուզում էր ցույց տալ, որ հիասթափեցներ կամ ցույց տալ, որ քննադատություն կար կամ ցույց տալ, որ ինչ որ մեղադրանքներ սկսել, գիտես ինչ, մի անգամից դե քեզ թվում է դու ես, չէ՞, ուղողը, հեսա պետքա ուղես, էս ամեն ինչ ա, ուղես, գիտես ինչ Հիսուսը ինձ սովորացրեց, ասեց, այս ամենը ցույց եմ տալիս, ոչ թե ուղես, այլ երբ որ քեզ բարձրացնեմ, այդպիսի բաներ չանես։ Գիտեք, երբ որ մենք սխալ ենք տեսնում, մենք գիտենք, որ մենք ենք այդ ուղողը, միայն մենք այս աշխարհում, բայց այդպես չէ, սիրելիներս, մեր ով ռիտաներ, մի օր Աստվածաշնչյան դպրոցում մի պատմություն էր պատմում, ասում է, մեկը մոտեցել, ասում է, ես ունես, սենց խնդիր ունես, սենց սխալներ, ասլա, հավատում ես Հիսուսին, հա, վստահում ես Աստծուն, որ կարա կյանքեր փոխի, հա, ասում է, թող փոխի, էլի, հա, հիշում եք, էլի, դե թող փոխի, էլի, գիտեք հարցը որն է, այո, երբեմն մենք հասունանում ենք ու հասունությունը շատ անհրաժեշտ քրիստոնյային, բայց հասունության մեջ նաև վտանգներ կան, սիրելիներս, հասունության վտանգներից մեկը, որ դու այլևս տուն չես գալիս, չես էլ տեղեկացնում, որ տուն ես գալու, այլևս խորհուրդի կարիք չես ունենում, այլևս ծնողներիդ խորհուրդները չես ընդունում, սա հասունության վտանգներն ա, բայց թեև նայում ենք Աստվածաշնչի մեջ, որ Պողոսն անգամ ասում, դուք պետք ա հասուն լինեիք, արդեն դուք պետք ա վարդապետներ լինեիք, բայց դեռ կաթ եք ուտում, այսինքն ուզում ա, որ հասունանանք, բայց հասունանալու հետ մեկտեղ հպարտության շանսերից, հնարավորություններից երբեք մի օգտվիր, որոնք լինելու են, ասեմ քեզ, ամեն. Գիտեք, սա էլ ասում եմ, վերջացնեմ, որ էլի կանչեն, Հիսուս Քրիստոսի մասին հայտություն ուներ Պետրոսը, ու գիտեք, երբ որ աշակերտներից շատերը թողեցին Պետրոսին, Հիսուսին շատերը թողեցին, Պետրոս եկավ Հիսուսին, ասեց, քեզ թողեցին, Հովհանեսի ավետարանում ա գրված, Հիսուս ասեց, Պետրոս, ուզում ես դու էլ թող, Պետրոս ասեց, ուր գնամ քեզանից, ոնց թողեմ քեզ, դու ես կյանքը, քո մոտ ա կյանքի հացը, քո մոտ ա կյանքի խոսքերը, հայտնություններ, բայց ի՞նչ է կարծում Հովհանես Մկրտիչը հայտնություն չուներ,
Հովանես Մկրտիչը հայտնություն ուներ եւ իր ակաժներով էր լսել եւ իր աչքերով էր տեսել, երբ որ Սուրբ Օքին իջավ եւ Աստված խոսեց երկնքից Սահեմ սիրելի որդին. Գիտես, շատ կարեւոր է քո ունեցած հայտնությունների հետ ինչպես ես վարվում. Շատ կարեւոր է քո ունեցած հայտնությունները փորձության մեջ ինչպես ես օգտագործում. Ու ես մի ժամանակ գիտեի, որ այ հիմա, հենց հիմա են կառուցում կամ ժայռի վրա կամ ավազի վրա, բայց ոչ, երբեմն սիրելիներս, մենք կառուցում ենք այն ժամանակ ավազի կամ ժայռի վրա, երբ որ հենց այդ ժամանակ փորձությունը եկել է։ Ու պատկերացնում ես, փորձությունը եկել է, դու խոսքը գիտես, կպահես այդ խոսքը, կկատարես այդ խոսքը, կնմանվես ժայռի վրա տուն կառուցողին։ Ու խոսքը գիտես, խոսքը չես պահի, կնմանվես ավազների վրա կառուցողին։ Սիրելիներս, ոչ բոլոր ժամանակներում ես դու ամուր կառուցում ժայռի վրա ու հավիտյան մնում ժայռի վրա։ Քանի դեռ երկրի վրա ես դու կառուցում ես, քանի դեռ երկրի վրա փորձություններ են գալիս, դու հնարավորություն ունես թե ավազի, թե ժայռի վրա կառուցելու։ Օգտվիր ժայռի վրա կառուցելու հնարավորությունից Հիսուս Քրիստոսյանով։ Շնորհակալ եմ Աստծուն, եկեք ոտքի կանգնենք։ Հալելույա։ Դուք ինչ-որ բան ստացաք։ Ամեն։ Ես հավատում եմ, սա ձեզ կզինի շատ-շատ երկար գնալու համար։ Որտեւ ես դե շատ բաներով անցել եմ։ Ու ծնվածա իմ կյանքից, ծնվածա Աստծո հարաբերություններից, ծնվածա Աստծո շփումից, ծնվածա հիասթափություններից։ Գիտեք, հասունության մասին մի բան էլ խոսեմ։ Մի օր մի հրաշալի հովվի գնացի, որ բարևեի, գնացի բարևեի, չկանգնեց ինքը, ես կրացա, փաթաթվեցի իրեն։ Ու գիտես, Սատանան մի անգամից ասեց, նայ էլը, հպարտացածը չի կանգնում մի հատ բարևի։ Ու Սուրբ Օքին գիտեք ինչ ասեց, ասեց, քո հասունությունը հաշվի առնելով, որ դու ամեն ինչ կհասկանաս, նա վերջ կանգնեց, որ քեզ բարևել, այլ նստած տեղից բարևեց։ Երբեմն Սուրբ Օքու այդ հաղորդությունը կորցնում ես ու մոլորվում ես փորձությունների ժամանակ։ Ու գիտես, Սուրբ Օքին, երբ որ բացում, ադե արդեն հասկանում ես, քարոզ էր պատրաստում, ձեռքը գիր կար, բաներ մտածում, բաներ խոսում, ինչի պետք է կանգնել քեզ բարևել։ Ու Սուրբ Օքին բացեց, ասեց, ուղղակի քո հասունությունը աշխի առնելով, քո փոխարեն մի նոր եկ լիներ, հաստատ ոտքեր կանգնելու բարևելու էր։ Բայց երբեմն ու երբեմն իմ ու քո հասունությունը աշխի առնելով մեր հետ ուրիշ ձև կարող են վերաբերվել։ Դա չի նշանակում, որ մենք պետք է վիրավորվենք, դա չի նշանակում, որ մենք պետք է նեղանանք։ Դու այստեղ ես։ Ամեն։ Հալելույա։ Հալելույա, սիրելի Իսուս։ Հալելույա քեզ, Տեր։ Եկեք խոնարհեցնենք մեր գլուխները։ Սիրելի Իսուս, մենք խոնարհվում ենք քո առաջ, մենք երկրպագում ենք քեզ, պաշտում ենք քեզ, Տեր։ Միակն ես, որ համարձակ կարող ենք ասել, որ պաշտում ենք քեզ և երկրպագում ենք քեզ։ Մենք չունենք ուրիշ ոչ մեկ Տեր, մենք չունենք ուրիշ ոչ մի Աստված, մենք չունենք ուրիշ ոչ մի Փրկիչ, դու միակն ես Տեր, դու միակն ես Տեր։ Ու մենք հասկացել ենք, եթե մենք քեզ չունենանք, մենք անտեր կլինենք, մենք որդ կլինենք։ Խնդրում եմ Իսուս, այցելիր քո ժողովրդին, բժշկիր նրանց վերքերը, պատատիր նրանց առնահոսությունները, ցավերը վեր առ։ Սիրելի Իսուս, դու կաս, դու գործում ես, դու կենթանի ես, դու հարություն ես առել։ Աշխարը մտածում էր խաչելուց վերջացավ ամեն բան, բայց քո խոսքում գրված է, որ հիշեք ինչ որ ձեզ ասեց Գալիլեայում։ Մենք ուզում ենք քո խոսքը հիշենք, որ դու կաս, որ դու կենթանի ես ու դու գալու ես մեր հետևից։ Շնորհակալ ենք ես Տեր, շնորհակալ ենք ես Իսուս, թարգ ես Տեր։ Սիրելիներս, մեր Աստված կենթանի է,
ու մեր աստված բժշկող աստված է։ Այսօր այն օրն է, որ մենք խոսեցինք բժշկվելուց հետո մնա ծառայի, փրկվելուց հետո մնա ծառայի, գնա այլևս մեղք մի գործի։ Ու եթե քո կյանքում ինչ-որ խնդիր կա, ինչ-որ ցավ կա, ինչ-որ մեղք կա, ինչ-որ տանջանք կա, կամ ինչ-որ անհանգստություն կա, որ կուզես քո համար աղոթենք, սիրելիս մի ամաչի արի միասին, միաբանվենք, աղոթենք, արի տանք Հիսուսին բոլոր մեր հիվանդությունները, բոլոր մեր կարիքները, մեր մեղքերը, ու եթե դու այստեղ ես, ու դու մտքից տանջվում ես, անընդհատ նույն միտքն է գալի ու քեզ տանջում է, դու էլ արի քեզ համար էլ աղոթենք, դու անընդհատ այդ միտքը քշում ես, դու անընդհատ այդ միտքին չես ուզում համաձայնվես, բայց ինքը անընդհատ գալիս է քեզ, խնդրում եմ մի ամաչի, արի մենք միասին կաղոթենք։ Հալելույա քեզ Տեր, ովքեր որ ցավեր, հիվանդություններ ունեն, եկեք միաբանվենք աղոթելու։ Հալելույա քեզ, հալելույա քեզ Տեր Հիսուս, մենք հավատում ենք, որ դու մեր մեջ ես Տեր, մենք հավատում ենք, որ դու այստեղ ես, մենք հավատում ենք, որ դու կհպվես ու կբժշկես, մենք հավատում ենք, որ այսօր հրաշքի օր է, մենք հավատում ենք, որ այսօր վկայության օր է, մենք հավատում ենք, որ դու քո կենդանությունով այսօր շարժվելու ես շատերի կյանքում, Հիսուս Քրիստոսյանով, շնորհակալ ենք քեզ Տեր, շնորհակալ ենք քեզ Հիսուս, շնորհակալ ենք քեզ Տեր Հիսուս, փառք ես հավատարիմ, փառք ես հավատարիմ, փառք ես հավատարիմ Տեր, շնորհակալ ենք քեզ, շնորհակալ ենք քեզ, Եթե քո կողքինը գիտի քո հիվանդության մասին ու քեզ ասում է գնա առաջ ու դու չես գալի, դու էլ արի։ Հալելույա քեզ Հիսուս, մենք քո կարիք ունենք Հիսուս, մենք երկրպագում ենք քեզ Հիսուս, I'm
Հալելույ, հալելույ, արդու շատ շնորհակալություն, բարքասուն այս հրաշալի խոսքի համար, այս հրաշալի մթնոլորտի համար, ամեն, եկեք հենց հիմա օրհնենք մեր ընտանիքները ու գնանք խաղաղությամբ Տիրոջ հետ, Տեր Հիսուս, մենք օրհնում ենք այն ամեն մեր տան անդամներին, ովքեր ինչ-ինչ պատճառներով չեն կարողացել այստեղ լինել, թող այդ օգնությունը, այդ օրհնությունը նրանց վրա գա, որ նրանք քո հետ լինեն, քո հետ քայլեն, քո ոտքերի մոտ հանգիստ գտնեն, որ չհեռանան ընտանիքները քեզանից, այլ քո հետ միասին ապրեն, մենք օրհնում ենք ու արձակում ենք քո բարեհաճությունը յուրաքանչյուրի ընտանիքի վրա, Հիսուսի անունով, Տիրոջ խաղաղությունը ձեզ հետ, գնացեք Տիրոջ խաղաղությամբ, Հիսուսը ձեզ հետ լինի, մենք հանդիպենք ըստ կիրակի, Հիսուսի անունով։